Ողջույն ձեզ սիրելի ագնթիրներ եւ ունգնթիրներ, Դարսյալ ցեզի հետ ենք հավատ Եվգեն Քայդակիրով։ Սիրելիներ, այսօրվա մեր հյուրն է Կանադայի հայոց թեմեն հոգեշնոր Դեր Հակոբ Վարդավետ Յակուբյանը։ Աստվածօգնական այս սուրբ Աստվածօգնական։ Ինչպե՞ս եք, ուսամ լավ եք, հանգիստ եք։ Ո՞նց ինչպե՞ս եք։ Շնորհակալություն։ Սիրով։ Սիրելիներ, հայր Հակոբը մոտավոր 2 տարի է ի վեր գտնվի Կանադայի հայոց թեմի մեջ եւ գծարայի այդտեղ որպես քրիստոնեական դաստիարակության բաժամունքի վարիչի պաշտոնը։ Սիրելիներ, այսօր համացայն եկեղեցական օրացույցին Եսայա մարգարեի անվան տոնն է։ Եսայի մարգարե 5 դագարանի գլխավոր մարգարեներեն մեկն է։ Այս մարգարեն հայտնի է 5 դագարանին մեջ իր անունը գրող գիրքով, որ կփաղկանա 66 գլուխները։ Եսայի գգան խադեսը Մեսիայի ծնունդը գույսի մը գողմե եւ գնգարակրե Մեսիայի եկեղեցվո դարաբանքը։ Հիսուսի բազմաթիվ խոսքերը գանտրատարնան այս մարգարեի գիրքին, որ ճանչծված է իբրև 5 դագարանի ավետարանիչ, հաշվի առնելով անոր մարգարեությունը Քրիստոս Փրկիչի մասին։ Թե եւ ասվաշունչի մեջ արցանակրված չէ, գգարձվի, որ Եսայի մարգարեը նահատակված է հրյա թագավոր Մանասեի հրահանգով։ Մարգարեի նշխարները գբահբանվին Հունաստանի Աթոս Լերան հույն ուղափար Խիլենդարիա վանքին մեջ։ Հարցը անցնելով մեր առաջին հարցումին, նախ մեր ագնթիրներուն եթե գրնակ փոխանցել եւ իմացնել թե ով է մարգարեն, իր անձը։ Շնորհակալություն Հարցը, նախքան այդ նախ կուզեմ շնորհակալություն հայտնել քրիստոնեական դաստիարակության բաժամունքին Կաթողիկոս Արանիս, որ արիտ են զայեց ներգակտնվելու արցանց ցենցեվով մասնակցելու հայտակրին եւ միասնապար զրուցելու Եսայի մարգարեին, իր մարգարեության գիրքին մասին եւ հոգեվոր սնունդը ստանալու եւ մեր հետ մեր ցանկի մեջ այդ բոլոր գաղափարները Եսայի մարգարեին ցանկի ընթացքը մեր ցանկի մեջ նաեւ գործադրելու։ մանկի դագից դարձնելու համար գղրգեր մարգարեներ, որբեսի անոնց միջոցով իր պատկանները դար փոխանցեր ժողովրդին։ Եվ երբ արագ ակնարկ մնենք 5 դագարանին եւ այդտեղ դեսնենք առաջին մարգարեն Մովսես մարգարեն, որ աբրած է Եգիպտոսի մեջ եւ ժողովուրդը Եգիպտոսի քերութենեն ազատած է Աստուծո առաջնորդությամբ։ Ատկետ կտեսնենք, թե ինչպես Աստված Սամուել մարգարեի միջոցով գխոսի Եսայի մարգարեին գանչե մարգարեանալու համար, Երեմիայի գանչե, Երեմիա մարգարեին գանչե, Եզեկիել մարգարեին գանչե, Դանիել մարգարեն, Օսիա մարգարեն, Ամոս, Զաքարիան եւ այսպես բոլոր մարգարեները Աստուծո կողմէ գանչվին, որբեսի իր կորձը գադարեն, առաքելությունը գհանցնե, եւ այդ առաքելությունը Աստուծո խոսքին քարոզություններ, Աստուծո խոսքը կփոխանցեին ժողովրդին, Աստուծո պատկամը կփոխանցեին, եւ ինչպես նաեւ հրաշներ կգործեին, օրինակ Եղիա մարգարեն, Եղիսե մարգարեն, այս բոլորը կգարտան Աստվածաշունչի մեջ, հրաշներ կգործեն, կարոզեն, իրենց պատկանները կփոխանցեն, աշուշտ Աստուծո շունչով կխոսեին։ Եվ շատ հետաքրքրական է, բադահելիք թեփքերում մասին հայտություններ կնային նաև, կխոսեին, թե ինչ պիտի ըլլար ժողովրդին վիճակը, երբ կհերանային Աստուծո մե։ Այլ խոսքով, մարդ արարած եւ Աստուծո ներկայության գաբրի, ինքնապերապար Աստուծո օրհնությունները արադաբես կստանա։ Սակայն Աստված Մարտուն ցույց կտա մարգարեին միջոցով, որ եթե իմ խոսքս չկործաթրես, իմ պատկաններս մտիկ չնես, ինչ որ քեզի կպատվիրեմ, չես կդարեր, այդ բարակային գզրգվիս իմ ներգայութենես։ Եվ այդպես արգլար։ Գարտան Աստվածաշունչ մատյանը գտեսնենք, հրյա ժողովուրդը երբ կործաթրեր Աստուծո պատվիրանները, պատկանները կգադարեր, այդ բարակային Աստուծո օրհնությունը արադաբես կհեղուր իրենց վրա։ Բայց երբ գհերանային Աստուծո խոսքեն, Աստուծո պատկամեն, այդ ժամանակ կերևարություն կլար,
gızır gıveyn, asudun erga yutenen takavoruçuna gorzaner, ais bolora agana desen, gartan bolora kırbazen asfadasun çin Tabii. meç. Markarenere naev goçveyn desanov, vorovedev, hacak İsrail'i askin araşnortnerun yev havadatsialnerun hartsere diroç nergayatsnelov patkamner gstanayin ange yev gphokhantsein khntro anserun İsrail'i askin markarenere nakhantsakhntirein astzo orenknerun gortzatrutyan shat hetakrkragan e yet markarema kdesne te takavorə gam voyev mek ants jish tsevov chi gadarer orenkə gahantimane İr tema gelle yev asuzo batkama gpokhantse. Pen tata kavorats, çor tata kavorats kirkim meç, gartan te inçpes markarenere purun gerbov gıtsağgeyin gıra başlutuna. Pen tata kavorats kirkim meç anparoyutyan tem gelleyin. Anorenutuna yemiyan sevagamçam gadarvog gez asfada başlutuna gı tadabardeyin. Գսկուշացնեին ժողովուրդը մոլորությունները մեղսալից ընդացքե, որոնք բաջար գտարնային Իսրայելի ասկին դգարացման և գործանումին։ Այլ խոսքով ասուզո օրենքը ամեն պանե վեր և ասուզո ծարայությունը ամեն պանե առաջ, այդ էր մարկարեներուն կյանքի ընդացքը։ Չերմերան աղոտողներ էին, եպ ոևը մեկ անց կսխալ էր, այդ անցին ներման համար պարեխոսներ գլային, օրինակ թվոց կիրքի մեջ կգարտանք 12-րդ գլխում մեջ իրենց ասկին փառորության եւ ոգեւոր վերազարդումին համար գաղութային մարգարեները իրենց հետեւող աշակերտները ունեին նաեւ որ մարգարեից որդիները գոչվերին 4-րդ թակավորած կիրքին 6-րդ գլխում մեջ կգարտանք հաջերով նվակարաներով զսված կպարապանեին եւ սուրբ ոգին ներշնչված աստծո պատկանները կփոխանցեին ժողովրդին Ունակ Սամուել Մարկարեի տադավորության ադեն Եվանգելի հետ թակավորա չրչանին որոշ թիմը գազմեին Մարկարեի սպորտիները։ Նաև Մարկարեները եղան Իսրայելի ասկին հոգևոր դաստիարակները եւ անոնց փարոյական վե սկզբունքներով սնուցին։ Ցույց տվին թե Իսրայելի աբավեն աստված է, ուրիշ ոչ մեկ անձ։ Բայց պետք է գիտնալ, որ աստվածաշունչը ժամանակավրեպ չէ։ Աստվածաշունչը այսօր եւս մեզի գխոսի։ Այսօր եւս պատկաններ ունենք մենք քաղելի Աստվածաշունչ են։ Ամեն օրվա համար է Աստվածաշունչը։ Եվ այսօրվան պատկամը նաեւ մենք պետք է քաղենք, թե տեսնելու համար մեր աբավենը Աստված է, ուրիշ ոչ մեկ անձ, ոչ մեկ անձի վրա մենք կնանք մեր հույսը տնել։ Աստված է մեր բոլորին հույսը, մեր բոլորին աբավենը, մեր վստահությունը։ Այդ է որ գործեին սորվեցնել ժողովրդին մարգարեները, եւ այսօր մենք եւս պետք է այս սորվենք։ Թե պետք է աստծո վստահենք, աստվածը լա մեր աբավենը, մեր փրկությունը, մեր օրհնությունը, ամեն բան։ Այս էր մարգարեներուն կյանքի առաջին հիմքը, աստծո խոսքը փոխանցել, առաքելությունը, աստծո ծառայություն, ժողովրդին ծառայություն, որ այսօր եւս մեր կյանքի մեջ շատ կարեւոր դեր ունի։ Շնորհակալություն այս Սուրբ։ Ինչպես նախապանի մեջ հիշեցի, թե այսօր համացային հայ եկեղեցվո դիսական օրացույցին Եսայի Մարգարեի դունն է։ Հաշուտ գրնակ մեզի ասել, ով է Եսայի Մարգարեն։ Եսայի Մարգարեն Ամոս Մարգարեի որդիներ։ Հասպատաշունչի մեջ կգարտանք Եսայի Մարգարեության կիրքի մեջ կգարտանք։ Հինուխտի 1-4 Մարգարեներն առաջինն էր։ Նաև Եսայի Մարգարե Աբրաձե Քրիստոսի առաջ 8-րդ տարուն ծնած եւ իր ամբողջ կյանքը անցած է Երուսաղեմի մեջ։ Եվ ըստ իր վկայության ամուսնացած էր Եսայի 8-րդ գլխում մեջ կգարտանք, թե ամուսնացած էր եւ ուներ Մարգարեյուհի գինը եւ զավակներ։ Եսայի Մարգարեի մարգարեական գործունեությունը կսկսի Երուսաղեմի ոզիա թագավորի մերնելու դարին եւ կշարունակվի 3 թագավորներու օրերուն։ Հովաթամ թագավորին, Ակաս թագավորին, Եզեկիա թագավորին եւ անսքանչելի դեսիլ մգրեսն է։ Մարգարեական այդ գոչումը ինքնագարակրած է իր մարգարեական քիրքի մեջ, 6-րդ գլխում մեջ, եւ ինքը պատմե դեսիլքի մեջ կտեսնե դերը բարձր աթորին վրա նստած, փարապանող սերովպեներով շրջապատված,
որոնք անդադար փոփոխագի գաղաղագային, որ մենք ալ վադարակի ընթացքին երկենք, սուրբ, սուրբ, սուրբ է զորքերու դերը, բոլոր երգիր անոր պարկով լեցուն է։ Անոն ցայնին ուշտունթենեն գպացվի դաջարի թրները գսեմարկարեն, և դունը գլեցվի ասուզո ներգայությունը խորտանշող ձուխով։ Եվ ես այ մարկարեն գսե վայ ինձի, ահա գործվիմ, վասնզի ես բիղց շրտունք ունեցող մարդ մնեմ, ու բղձնաշուրթն ժողովրդի մը մեջ կպնակնիմ, և մաչկերս զորքերու դերը թակավորը դեսան։ Այդ ժամանակով սերոպեները մեգը գսե, այդ ժամանակ սերոպեները մեգը ունելիով գվերցնե դիրոչ սեղանի գրագեն, գրագի գայձեն և գտպցնե մարկարեի շուրտներուն, մակրակործելու համար զանոնք։ Այս իսկ պատճառով ես այ մարկարեն նաև գոչվի գայձակնամակուր մարկարե։ Ես այ մարկարեն դիրոց ցայնը գլսե, հրամանը գստանա երթալու և ժողովուրդին աստուծո պատգամները հաղորդելու, և ինչպես ասինք, ես այ մարկարեի 60-ամյա մարկարեական շրջանին ուղություն տված է Երուսաղեմի 4 թագավորներու, Ոզյա, Հովաթամ, Ակազ և Եզեկիա թագավորներուն, և նաև ամատությունը գսե, թե դեսած է Մանասե թագավորի թագավորության գես շրջանը, որ արդեն դուք ասիք հայր Սուրբ ձեր ներկայացման բաժնի մեջ, թե Մանասե թագավորի օրերուն նաև սպանված է Եսայի մարգարեն, ինչպես շատ մը մարգարեներ, ինքևս նահատակված է հանուն արդարության, հանուն աստուծո խոսքը փոխանցելուն, աստուծո ճշմարտությունները փոխանցելուն։ Ես այ մարգարեն նաև գոչվի նախ ավետարանիչ, որովհետև ինչպես գիտենք, ես այ մարգարեին քրկի մեջ այլ հարցումով արդեն պիտի անցնենք այդ մասին, աստուծո որդուին Քալուստի մասին գխոսի, և նաև գոչվի ավետարանիչ մարգարե, որովհետև բազմաթի մարգարեությունները ռաձե Մեսիայի, այսինքն մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի մարտեղության ու փրկագործության վերաբերյալ։ Հայր Սուրբ, գրնակ կետրոնանալ Եսայի մարգարեի մարգարեական քրկին վրա։ Անշուշտ, Եսայի մարգարեի քրկը կբաժնվի 66 գլուխներու, որոնք կբաժնվին երկու մասի։ Մեգեն 39 գլուխները կկետրոնանան Հութայի թագավորության տակ ապրող ժողովուրդներուն աստուծո գադարելի Դադաստանին վրա, իսկ 40-ն 66 գլուխները կկետրոնանան Իսրայելի թագավորության վերահաստատման և Մեսիային Քալուստին վրա։ Անոր կրությունները ունին զանազան երեսներ, օրինակ ընկերային արտարության մասին գխոսի, աստուծո բնության մասին գխոսի, Մեսիայի Քալուստի մասին գխոսի, Իսրայելի վերահաստատման, ապակա Սիոնի պարկի մասին, և անոր կրության ավելի ճիշտ գրնանք ասել անոր փոխանցած մարգարեական պատգամին շեշտը տրված է արտարության, խոնարհության և աստուծո հանդեպ հավատքին վրա։ Ես այն մարգարեի գադարած մարգարեությունն ամենեն ծանոթ բոլորիս համար, որ գգարտանք նաև Մատթեոսի ավետարանի մեջ, դսե անոր համար դերը ինք նշան բիդի դակեզի, ահագույսը բիդի հղանա և որդիմը բիդի ծնանի և անոր անունը Եմանուել բիդի գոչվի։ Երկրորդը Եսայի 53-րդ գլուխը ամբողջությամբ կխոսի դարաբող զարայի մասին։ Այս բոլորի մասին ավելի մանրամասն պիտի արդարանանք, անոր համար շատ հարևանցի կանցնիմ։ Ուրեմն 53-րդ գլուխը ամբողջությամբ կխոսի դարաբող ծառայի մասին, որ բոլորի մեղքը իր վրա պիտի գրե։ Առնենք քանի մը օրինակներ, մեջբերումներ կատարենք, որպեսզի ավելի հստակ լա մեր բոլոր ագնթիրներուն և ունգնթիրներուն։ Անեգա մարտոցմե անարկվեցավ և երեսե ծկվեցավ, վիշտերու դեր ու ցավերու դեղյակ եղավ։ Գսե Եսայի 53-րդ համարի մեջը։ Անիգա անիրավություն գրեց, չարչարվեցավ, բայց իրեն պերանը չպացավ։ Այս բոլորը մենք նոր գդարան և գգարտան կտեսնենք Քրիստոսի անձին վրա։ Քրիստոս անարգվեցավ մարդոց մե, վիշտերը ունեցավ, ծավերը գրեց, չարչարվեցավ, նույնիսկ պերանը չպացավ, ամեղ կարողի պես հանցնվեցավ։ Իր անձը մահվան մատնեց, հանցավորներու հետ սեպեցավ, շատերու մեղքը վերցուց և հանցավորներու համար միջնորդություն արավ։ Քրիստոսի աշխարհ քալուն ծրագիրը, փրկագործության ծրագիրը գխոսի ուղղակի, որովհետև Քրիստոս ինքնին մատնեց, հանցավորներու հետ խաչվեցավ և բոլորիս մեղքը գրեց իր վրա,
որպեսի միջնորդ ըլլամեզի Աստծո, որ եւ զավագի, հայր եւ զավագի այդ հարաբերությունը հույսեց Քրիստոս։ Եվ այդ հարաբերության մասին արդեն իսկ Եսայի մարգարեն կխոսի, որովհետեւ դերը կխոսի անորմալ իր միջոց։ Ne var kıtnek? Yesayi 65-րդ գլուխի մեջ, ասե, քանզի ահա ես նոր երկին ու նոր երկիր պիտի ստեղծեմ եւ առաջինը չհիշի Սմիթ կպիտի չքան, բայց դուք իմ ստեղծագործությունովս հավիդյանս հավիդենից ուրախացեք եւ ծնծացեք, բասնզի ահա ես Երուսաղեմը ծնծության համար ու անոր ժողովուրդը ուրախության կստեղծեմ։ Այս էր մարգարեության փոքր բաժինը, ավելի մանրամասն պիտի հանձնարարանք մյուս հարցումներում։ Հայսուր, որպեսի մեր ագնթիրները եւ ունգնթիրները ավելի լավ հասկնան գադարված բոլոր մարգարեությունները, եկեք միասին փորձենք ավելի խորը թափանցել մարգարեական այս քրկին վրա։ Ինչ էր պատմական եւ մշակութային ենթահողը, ուր Եսայի մարգարեն ապրեցավ եւ իր մարգարեությունները գադարեց։ Ինչպես ասի քիչ առաջ, Եսայի մարգարեն ապրած է մարգարեացած է Իսրայելի պատմության ամենն խիստ շրջաններեն մեկուն ընթացքին, մոտավորապես Քրիստոսի առաջ 8-րդ տարուն, երբ փորձենք հասկանալ պատմական եւ մշակութային ենթահողը, մարգարեության պատկանները ավելի լուսավոր դառնան։ Պետք է հասկանալ, թե ինչպիսի միջավայրի մեջ ապրած է, որ գիտնանք ինչու համար այդ բոլորը խոսած է։ Քանի մը գեդերով կուզեմ անդրադառնալ, առաջին ենթահողի մասին կուզեմ խոսել։ Ինչպես ասենք, Եսայի մարգարեի մարգարեության շրջանը սկսավ Հուտայի ոսյա թագավորին օրերուն եւ շարունակվեցավ Հովատա, Ակազ եւ Եզեկիա թագավորներու շրջանին։ Սկսվի շատ հավանական է, որ ազնվական անց եղած ըլլա եւ մաս կազմած ըլլա արքունիքին։ Եսայի մարգարեն միևնույն ժամանակ ապրած է թե քաղաքական դվայտանքը եւ թե հոգեորության անգում։ Ովի մարգարեությունները գբատկանին այս երկու խնդիրներով։ Երկրորդ, ասորական գայսրությունը։ Գայսրություններ, եւ որ իր իշխանությունը գտարած էր Թրացի բոլոր երկիներուն վրա։ Ասորեստանը ծանոթ էր իր բանակին զորությամբ եւ վայրակ դիրակալով։ Ասորեստանի գայսը սպառնալիքներ կգտարեր ասորեստանի շուրջ գտնվող քաղաքներուն, ներառյալ Իսրայելի ու Հուտայի թագավորություններուն վրա։ Ինչպես նաև պատերազմներ կհարչակեր, դուրքեր կհաստատեր եւ իր ձանը բերը թրաձեր ժողովրդին վրա։ Երրորդ, բաժանյալ թագավորություն։ Ինչպես գիտենք, Սողոմոն իմաստուն թագավորեն երկ թագավորությունները երկու մասի կբաժնվի՝ հյուսիսային եւ հարավային թագավորություններ։ Ուրեմն եւ յուրաքանչյուր թագավորություն դարբեր թագավորներ ունենան եւ անշուշտ բնականաբար անհամացայնություն կար, ադելություն կար, զդարույնության խնդիրներ կային եւ այդ մեկը մենք կնշմարենք Հիսուս Քրիստոսի ժամանակալ, երբ Սամարացի գինը կմոտենա եւ ավելիշտ Հիսուս կմոտենա Սամարացի գնոջ մեջ շուր գուզե, Սամարացի գինը գապշի, թե ինչպես այսին Հիսուս իր մե Սամարացի եմը շուր գխանդրե։ Հուտայի ժողովուրդը չէր հանդուրժեր Սամարացի ժողովուրդին եւ մինչեւ իսկ չէին խոսեր իրար հետ։ Չորրորդ, կրոնական խնդիրները։ Իսրայելի եւ Հուտայի ժողովուրդները մեծապես աստված են այլ շրջաններու գրոնքներն։ Եհովա Իսրայելի Աստուծո աշտամուկը կկատարվեր միայն Երուսաղեմի դաջարի մեջ։ Մինչ այդ մյուս ասկերու աստվածներու աշտամուկը կկատարվեր ամենուրեք եւ հրեա ժողովուրդը մեծապես կաստվեր անգե։ Եսայի մարգարե այդ օրերուն գաստարարեր ժողովրդին, որ գարչած մնան Երուսաղեմի դաջարին եւ բաշտեն միայն ու միայն մեկ Աստուծո, որ իրենց Եգիպտոսի քերութենեն ազատեց, որովհետեւ այդ էր ճշմարիտ Աստվածը։ Այն էր Եհովան, որ իրենց 40 տարի առաջ ճորտեց անապատի մեջ։ Եվ ծառացան ճուղրգեց, ջաշ կրգեց, ամեն բան դասավորեց, մինչև իսկ ձովերը ճեղկեց, որպեսզի իր ժողովուրդը առաջնորդե։ Հինգերորդ, ընկերային անարդարություն։ Եսայի մարգարե նաև ագանադես եղած է ընկերային անարդարության, նամանավանդ իր ասկի զավակներում մեջ։
Արուս տասագարկի եւ աղքատ տասագարկին միջև բացված ջեղկը մեծապես գաստեր ժողովրդին վրա։ Հարուստը մեծապես կհարաստանար, իսկ աղքատը առավել եւս կաղկանանար եւ կդառնար անգարով։ Նաեւ գանդեսվեին բոլոր անոնք, որոնք անգար են, ունին կարություններ։ Այս բոլորին թիմած Աստված Եսայի մարգարեի միջոցով գխոսի, որպեսի հեմ տնեն դադարված ընգերային անարդարություններում։ Եվ վեցերորդ մարգարեական ավանդություններ։ Եսայի մարգարե գպատկանի մարգարեական այն խումբին, որ երկար տարիներ ծառայեցին Աստուծո, թարնալով անոր պատկամապերը ժողովրդի մոտ։ Մարգարաները գտադաբարդեին և շատ խիստ էին, երբ տեսնեին անարդարությունը, գոչ գուղեին զղջումի և ավաշխարության և հույս կդարածեին ժողովրդին։ Միայն չէին տադաբարդեր, միայն թեմ չէին տներ։ Այո, գսեին թե ինչ պիտի ըլլար, եթե Աստուծո օրենքը չկատարեին, բայց անոնց դիմաց նաև հույս կուտային, որ եթե ճիշտը ընեք, Աստուծո ժողովուրդը է պիտի ըլլաք, Աստուծո օրհնությունները անգամ ևս պիտի ստանաք, Աստուծո ներկայությամբ պիտի ըլլաք։ Հետևաբար, այս վեց կետերուն մեջ են տեսանք Եսայի մարգարեի գեցվածքը ընկերաքաղաքական հարցերու շուրջ։ Ան ժողովուրդը գսաստեր, որ հերու մնան բոլոր հոսանքներն, որոնք կհերացնեն ճշմարիտ հավատքեն, ճշմարիտ աստուծմեն Եհովայեմ։ Հայսուր, Եսայի մարգարեի գադարած մարգարեություններուն մեջ են, ինչպես կրնանք հասկնալ Մեսիային, Քրիստոսի անձին ու անոր առաքելության մասին։ Որովհետև Եսայի մարգարեության մեջ կան համարներ, որ ընդրադարձած է Քրիստոսի ծննդյան, քալուստին, հարության, չարչարանքներուն, խաչելության մասին։ Այո։ Քանի մասերու նորեմ իդի պաժնեմ, որպեսի ավելի հստակ ըլլա, և քանի մեջբերումներ պիտի կատարեմ Եսայի մարգարեությանն, ուրեմն առաջին գուսական ծնունդներ, որ ընդրադարձանք, Քրիստոսի Սուրբ Գույս Մարիամեն ծնունդը կգտնենք Եսայի 7-րդ գլխու 14-րդ համարի մեջ։ Ուրեմն ծանոթ է բոլորիս, քիչ առաջ գարտացի, անգամ ևս կուզեմ գարտալ, անոր համար դերը ինքնշան պիտի դա քեզի, ահագույսը պիտի հղանա ու որդի պիտի ծնանի և անոր անունը Էմմանուել պիտի կոչվի։ Այս համարը նաև կգտնենք Մատթեոսի ավետարանի առաջին գլխու 23-րդ համարի մեջ։ Ավետարանիչը երբ գպատմե Հիսուս Քրիստոսի ծննդյան թվակը, իր պատմությունը կհաստատե մեջբերելով Եսայի մարգարեության քիչ առաջ նշված համարը։ Այս բոլորը պատահեցան և շատ հետաքրքրական է։ Մատթեոսի ավետարանը, Մատթեոս ավետարանիչ շատ մեջբերումներ կատարած է 5 դակարանեն, և որպեսի հրեա ժողովուրդը հասկնան, թե ով էր Հիսուս, գսե այս բոլոր մարգարեի միջոցով։ Այսինքն գպաստե, որ Եսայի մարգարեն արդեն խոսած էր Մեսիայի մասին, դուք դեղյակ էիք այդ բոլորի մասին, սակայն չհասկացաք, այս էր ճշմարիտ Մեսիան, որ եկավ, ծնա մսուրի մեջ, ապրեցավ և խաչին մահով իր կյանքը դվավ, իր կյանքը զոհեց իր ոչխարներուն համար։ Երկրորդ, Մեսիային իշխանությունը ենթավերնակիրը կուզեմ առնել։ Եսայի մարգարեության 9-րդ գլուխը գխոսի ապակաս հակավորի մասին։ Ան Աստուծո պատգամը փոխանցելով ժողովրդին գսե, թե այլևս խավար պիտի չլա, նեղություններ պիտի չլան, խավարի փոխարեն մեծ լույսը պիտի ծագի։ Եվ գսե Եսայի 9-րդ գլուխ 6-7-րդ համարներում մեջ, «Բասնզի մեզի մանուկ մը ծնավ, մեզի որդի մը դրվեցավ, և իշխանությունը անոր ուսին վրա պիտի ըլլա. Անոր անունը պիտի գոչվի Սկանչելի, Խորհրդագից, Հզոր Աստված, Հավիտենականության Հայր, Խաղաղության Իշխան»։ Դավիթին աթոռին վրա ու անոր թագավորությանը վրա անոր իշխանությունը մեծնալուն ու խաղաղությանը սահման չգա, որպեսզի հիմա կվնե մինչև Հավիտյան, իրավունքով ու արդարությունով հաստատե ու զորացնե Զանիկա, զորքերու դերոջը նախանցը պիտի ընե Ասիկա։ Եվ այս բոլորը մենք տեսանք Քրիստոսի կյանքի մեջ։ Ձնամ մանուկը, իշխանությունը անոր ուսին վրա եղավ, խորտագից էր, զոր աստված էր,
հրաշակործեց, բժշկեց, ամեն բան գդարեց, խաղաղություն փոխանցեց ժողովրդին, եւ Դավիթի սերունդեն ծնավ, արդեն ասկապանության մեջ եւ գարտանք Մաթեոսի առաջին գլխում մեջ գտեսնենք, թե Դավիթի սերունդեն ծնավ Հիսուս, եւ ապրեցավ իր կյանքը, խաղաղություն աստատեց, խաղաղության համար խոսեցավ եւ սիրեց իր ժողովրդին։ Երրորդ՝ դարաբոխ ծարան։ Եսայ Մարգարեի 53-րդ գլխու 13-րդ համարը մինչև 53-12 համարները գխոսին դարաբոխ ծարանի մասին, որ նույնինքն Հիսուս Քրիստոսն է։ Քիչ առաջ անդրադարձանք, հիմա ուրիշ համարներ կուզեմ գարտալ, որպեսզի գրկնություն չլա։ Ահա ինձ առաջ հաջողություն պիտի գտնե և պիտի մեծնա ու պիտի բարձրանա ու խիստ պիտի փառավորվի։ Այնպես շատ ասկեր պիտի զարմացնե, թագավորները անոր առջև իրենց պերանը պիտի կոցեն, վասնզի իրենց չպատմվածը պիտի տեսնեն և իրենց չլսածը պիտի իմանան։ Պիլատոսի դիմաց, երբ Հիսուս ելավ, գիհիշենք թրվակը, Պիլատոսի պերանը կոցվեց, չգրցավ խոսել, որովհետև տեսավ Աստուծո, Աստվածորդուին իմաստությունը, և անոր դված պատասխաններուն դիմաց չգրցավ ինք պատասխանդալ։ Անիգա իր անիրավություն կրեց, չարշարվեցավ, բայց իրեն պերանը չպացավ, նեղությամբ և դատապարտությամբ վերցվեցավ, ու անոր ասկադոմը ո՞ պիտի հայտնե, քանզի Անիգա գենթանդերուն երգեն գդրվեցավ, Անիգա իր ժողովրդին հանցանքին համար զարնվեցավ։ Եվ այսպես կարելի է ընթերցել ամբողջը, սակայն ժամանակը կարճ է, չեմ ուզեր այդ բոլորը ընթերցել։ Զղջումի գոչ։ Ուրեմն Եսայի մարգարե նաև գուղե Հութայի ժողովրդին, որպեսի զղջումով մոտենան Աստուծո, ծերպազադին իրենց գադարած բոլոր սխալներեն և Աստուծո թարնան։ Շատ հետաքրքրական է, ինչպես բոլոր ասենք նահաբետները, բոլոր մարգարեները զղջումի գոչ ուղղած են ժողովրդին, որպեսի հերու մնան ամեն տեսակի մեղքեն, բղձություններեն և Աստուծո վստահին։ Նաև մեսիական մարգարեություններում մեջ ավելի մանրամասն քիչ էր պիտի ընդհատանանք մյուս հարցումին։ Հաշուր, ասիք զղջումի գոչ։ Այո։ Հինգ դագարանի մեջ ասված յուրականչուր մարգարե գարակ է հադուկ նմադագի մահամար։ Եվ այդ նմադագը այն է ժողովրդին հրավիրել աբաշխարության զղջումի։ Եսայի մարգարե ինչպես զղջումի գհրավիրեր ժողովուրդը և քալիք Դադաստանի խորհուրդները գփոխանցեր։ Որովհետև յուրականչուր մարգարե դարբեր ծևերով ժողովուրդը տեպի զղջումի գարաշնորթեր։ Արդյոք Եսայի մարգարե ինչպես գարաշնորթեր ժողովուրդը։ Շատ հետաքրքրական է հարցը։ Կտեսնենք, ուրեմն զղջումի գոչը որսիք և որում մասին արդեն պիտի անդրադառնանք, ուրեմն համարներով ավելի գուզեմ հաստատել այդ բոլորը, ուրեմն գսե հիմա եկեք վիճապանինք, այսի դիրոջ խոսքն է, որ կփոխանցե գսե դերը, եթե ձեր մեղքերը գրկնագի գարմիրի պես, ծույնի պես պիտի ջերմկնան, և եթե որդան գարմիրի նման են, ասրի պես ջերմակ պիտի ելան։ Եթե դու քոժարիկ ու հնազանդիկ, երկրին փարիքը պիտի ուտեք, բայց եթե զիս մերժելով աբստամբիկ, սուրը պիտի ուտեցես, վասնզի դերոջը պերանը խոսեցավ ասիգա։ Շատ հետաքրքրական է, ինքը կփոխանցե Աստծո խոսքը, ինչպես որ Աստված ինքը կսե, շուշտ իրենց կովեն չէին ավելցներ այս բոլորը, որ Աստված կփոխանցեր իրենց, իրենք կփոխանցեին ժողովրդին։ Եվ դեսեք սկիզբը այդ բոլորը գսե Աստված, որ այսպես պիտի լացեզի, պիտի
Ser mehkere yete garmiren suni bes cermak bi diyel lan. Portan garmirin manen asri bes cermak bi diyel lan. Pites aş as polor bi diyel lan. Yete hojarik nazantik yev im hoskes kadarek. Yegort hamar mı guzem arnel? Kse dere pınresek kani vor aniga gıkıtnavi zaniga gançetsek kani vor aniga mode tog amparişte ir campayen o anoren martı ir horutneren hrajari yev deroçı tarna o aniga bidi vovor mi anor u merasuzun basın zi aniga arada beskınere. Esek asuzu nerogamı dütyan masin gıfosi. Vorkan asvats nerogami de marton. Pats menk arjek çenkider yapman. Çem uzer vor Sel miyan yesay markare utyan jamanager. Ay soral nin ne vicaga. Ayo yesay markaren hriya jogovurtin gxoser orbesi tarmayin astuzo. Bayts Kristosi mahvan mek tarsan andriyal jogovurt astuzo. Kristos mer mehkem var. Xaçiv mahov yev harutyam mezi vortekir zavakner tartuz astuzo. Tartsan vortekir zavakner astuzo yev Tartsank ընդրյալ ժողովուրդը Քրիստոսի մարմնին անդամները հետևաբար այսօր եւս մենք պետք է հրաժարենք ամեն տեսակի մեր չար խորհուրդներեն ինչ որ մեր կյանքի ընթացքին սխալ գործենք այո երբեմն բնականաբար մարդ ենք եւ դգար ենք փնությամբ դգար արված ենք ասված արիթը գուտա մեզի այդ արիթը Serk Arnel ne? Ammenen gare vor pajina. Întunil ne? Եվ եպ գնդունինք, բնական ապար գվայլենք անոր պարիքները. Եվ վերջին համար որպես, կուզեմ ասել, միթե դերոչը ցերքը կարող չէ բրգել, կամ անոր ականջը ծանրացավ, որ չլսե, բայց ցեր ու ցեր աստուծուի միջև բաժանում ցկողը ցեր անորնությունները եղան, ցեր մեղքերը անոր երեսը ցեզ մեծ ածկեցին, որ չլսե։ Հետևաբար, մենք մեր ցերքով է, որ ամեն բան Martı ilk nir serkov gışine irduna, ilk nir serkov gılgı kantırduna. Panagane, hedeva par, yerp asvats ammen parik buda mezi. Ammen inçi campan mertimas patsadze. Acamanak, nayıf, am, skispen miçe verç. Asvats mia jamanagi me hamarçe, asvats haberjagane. Miçe verçe. Yev, poloris, poloris timats campa patsadze. Մենք պետք է գիտնանք ինչպես պիտի ընտրենք, որ մեկ ճամփան պիտի կանենք։ Ամեն ինչ մեր ցերքն է։ Գնդրենք ճիշտ ճամփան, երթանք Աստծո մոտ։ Աստված գործն է։ Երբ կշեղինք, Աստված ուրիշ ճամփան մը կփանա, որ յետ դառնանք։ Բայց ամենեն կարևորը այդ վերաթարցի ճամփան ընտրելն է։ Երբ գնդրենք, Աստված արատը պես գործն է։ Ոստա։ Հայշուրբ ցեր խոսքի մեջ ասիք, սկիզբը, որ Աստվածունը ժամանակավրեպ չէ, եւ անոր փոխանցած Բատկամը հավերժական է։ Այսօր ներկա հարուս Եսայի մարգարեի մարգարեության քիրկը ինչ ասելիք ունի մեզ մե յուրաքանչյուրին։ Շատ բան ասելիք ունի։ Եվ անոնց մասին գարժե անդրադառնալ։ Մարգարեները աստուծո ճշմարիտ փանին կարոզիչները, աստուծո խոսքը փոխանցողները, աստուծո բատկամն է, որ կփոխանցեն, փոխանցեցին Եվ իրենց պատկանները այսօր եւս մեր յանքի մեջ շատ մեծ դեր ունեն։ Այնպիսի միջավայրի մեջ գտնվինք, որ անարդարությունը որոմի նման իր արմատները նետած է։ Այս դեպքին մասին մենք բարդավոր ենք ըլլալու արդար։ Այո, արդարությունը աստծո ստորոքիններին մեկն է, սակայն մենք կետ 10-100 եթե փորձենք արդար ըլլալ աստծո նման, աստծո նմանիլ, բնականաբար մեր կյանքը ամբողջովին կփոխվի։ Շատ մը բաներու մասին խոսած է, անարդարության մասին խոսած է ես այն մարգարեն, խոսած է անգարներուն օգտակար դառնալու, որբերուն օգտակար դառնալու, աղքատներուն օգտակար դառնալու, այս բոլորի մասին խոսած է։ Այս բոլորը մարդոց փոխանցած է, որ իրենք եւս ճիշտ ձևով կարենան ընկալել եւ ապրիլ իրենց կյանքը։ Մենք ալ այսօր կտեսնենք մեր միջավայրի մեջ նա գա, անգարող մարդիկ կան, դժվար կյանք ապրող մարդիկ կան, նեղության մեջ եղողներ կան,
եւ այդ բոլորին եթե մենք քիչ մը այսպես արդարությամբ մոտենանք, սիրով մոտենանք, ինչպես որ Քրիստոս ինքն մոտեցավ, մեր բոլորին վարտաբետն է դերը, եւ որպես ուսուցիչ պետք է իր յանքեն օրինակները մենք եւս մեր յանքի մեջ ներառենք։ Օրինակ, երբ կտեսնենք աղքատ մը, օգտակար դառնանք, տեսնենք մեկը եթե դխուր է, ոչ մեկ բան, երթանք իր հետը, այսպես իրեն գողքին ըլանք, իր դխրության ժամանակ իրեն զորավի կլանք, այդ է, ճշմարիտ ծառայությունը այդպես է, ամեն մեկ իր ձևով կծառայ է, մարգարիներն ալ, նահաբետներն ալ, առաքյալներն ալ, ամեն մեկ իր ձևով ծառայեց, Քրիստոս, սակայն բոլորիս ուսուցիչը, ծառայության գաղափարը իր կակատնագետին հասուցած էր, այդ բոլորը ինք կատարեց, աղքատին ալ գողքին եղավ, անիրապածին ալ գողքին եղավ, մաքսավորներուն ալ գողքին եղավ, մենք փորձ յանքի ընթացքին, ասենք, յանքի ընթացք վերածել ավելի ճիշտը, ոչ թե յանքի ընթացքին կատարել, յանքի ընթացք դարձնել, այդ է պահանջվածը մեզ մե, Աստուծո աչքին հաջելի ըլլալ պահանջվածը մեզ մե, այդ է, Աստուծո աչքին հաջելի ըլլալ ինչ կնշանակե, Աստուծո կատարած, Աստուծո տված պատկանները, Աստուծո կատարած գործերը, մենք եւս կետ 10-100 փորձենք նույն բաները անել մեր կյանքի ընթացքին, դեսենք, կտեսնենք Աստված արալաբես գործն է, մեր կյանքը ամբողջովին ինքը փոխվի, Հիսուս ասավ, «Քավակ մտշուր, եթե դակ իմ անունովս, վստահ եղեք, որ ձեր վարձկը մեծ պիտի լա երկնքի արքայության մեջ»։ Եթե քավակ մտշուրով մեր վարձկը մեծ պիտի լա, հավատանք, որ երբ կյանքի ընթացքը վերածենք մեր ծառայությունը, ամեն տեսակի ձևով, այսինքն խոսելով, կամ քարոզելով, կամ օգտակար, ամեն ինչ, որ գնենք մեր կյանքի ընթացքին, որ ուրիշին համար բարիք է, անշուշտ Աստուծո համար ալ հաճելի, բնականաբար մեր վարձկը մեծ կլա երկնքի արքայության մեջ։ Եսայի մարգարեությունը նաև գնեշն չէ երդասարդներուս, ըլալու գործակալներ թրական փոփոխության և աշխատանքի և բարեփոխություններ կատարելու համայնական յանքեններս, շատ կարևոր է, որպես երդասարդներ շատ բան ունենք կնելիք, թե եղեցվող յանքեններս, թե ասկային յանքեններս, և թե քրիստոնեական յանքեններս, ոչ միայն ասկային, կրոնական, ամեն ձևով, մեր կյանքը պետք է լա այնպես մը, որ օգտակար դառնանք ուրիշին։ Երբեմն փոփոխությունները, թրական փոփոխությունները անշուշտ օգտակար են, բարեփոխություններ կկատարեն համայնական կյանքներս, և անոր մասին կխոսի, սակայն նաև կշեշտե Եսայի մարգարեն, որ լանք իմաստության և գիտության հետամուտ, որպեսի հասկնանք Աստուծո պատգամը։ Այո, գիտությունը շատ կարևոր դեղ ունի, իմաստությունը Աստված ուտա, որպեսի կարենանք իր պատկանները հասկնալ, իր խոսքը գործադրել գիտնալ։ Գոչկուղ է նաև ուսանելու, դաստիարակվելու Աստուծո խոսքով և ընդհանուր գիտություններով, որոնք համայնական կյանքին համար իրենց պտղադու արդյունքը կուտան։ Պետք է վերաթասավորենք մեր միտքերը, ճշմարտությունը տարածենք և ընկերային կյանքեն ներս մեր ասենք վարձկը ցկել, մեր լուման ցկել։ Զղջումի թաղափարին դակ նաև ներողամիտ ըլլալ կպատվիր է Աստված, անշուշտ Եսայի մարգարեին թերնով կխոսի, և ներողամիտ ըլլալ կպատվիր է, ոչ ոք անմեղ է այս աշխարհին վրա, ամեն մարդ սխալական է, ներողամիտ ըլլանք, մեկը մեր դեմ կսխալի, չմփոստանանք,
Gang arnenk, mdadzenk, vor menkal sxalaganenk. Ով գիտե ինչպիսի սխալներ գդարածենք մեր կյանքի ընթացքին, որ չենք անդրադառնալ երբեմն, բայց երբ ուրիշը մեր թեմը կսխալի, կմպոստանանք, թեմը կգելենք, փորձենք ամեն բան գդարել, որպեսզի թիմացինին սխալը իրեն աչքի մեջ այսպես ցույց տալ. Հիսուսը սավ նախ կու աչքիդ քերանը հանե, հետո ուրիշին աչքին շուղը դես. Նաև երբ կբատմեր իր առակները ըսավ ամեն մարդ ինչ չափով որ կչափե ուրիշին, նույն չափով ինք պիտի չափվի, չէ՞։ Այո։ Այդ է, պետք է գանք առնենք, մտածենք, որ արդյոք մենք էլ սխալած ենք, բնականաբար սխալած ենք, անդրադառնանք մեր սխալին, նախ մենք մեր սխալը սրբագրենք և հետո ուրիշին սխալը սրբագրենք։ Այդ է Աստուծո փոխանցած պատվերը մեզի։ Վերջապես, հավատքով, սիրով և հույսով կյանք մաբրինք, հավատանք վստահինք Աստուծո, որ Աստված ծրագիր ունի յուրաքանչյուրիս համար։ Ինչպես որ ծրագիր ուներ հրեա ժողովրդին համար, ընդրյալ ժողովրդին համար այդ օրերուն, և սակայն ընդրյալ ժողովուրդը հարկը չգիծավ այդ ընդրյալ ըլլալու շնորհքին, մենք գիտնանք այդ ընդրյալ ժողովրդի ըլլալու այդ շնորհքին հարկը, որովհետև վերջապես Քրիստոսի տապած արյունով հառությամբ իր ինքնազոհողությամբ մենք ընդրյալ ժողովուրդները դարձանք Աստծո։ Այդ հարկը գիտնանք ընդրյալ ժողովուրդ ըլլալու, որպեսզի Աստված առանձնապես օրհնենք և չզրկվինք այդ ընդրյալ ըլլալու շնորհքեն։ Փորձենք հասնել Աստծո ծրագիրները, փորձենք ընդունել մեր կյանքի մեջ։ Յուրաքանչյուր անձի համար Աստված ծրագիր ունի։ Եվ այդ ծրագիրը վստահ ըլլանք, որ ամենեն բարի ծրագիրն է, ամենեն ճիշտ ծրագիրն է։ Ինչ որ Աստված կծրագրե մարդուն համար, երբեմն մենք մեր ցենք գարչ մտքով չենք հասկանար Աստծո ծրագիրը։ Կգարձենք, որ մենք շատ ավելի ճիշտը կմտածենք և շատ ավելի բան ունենք ընդնելիք, բան ունենք պահանջելիք Աստծո մեջ։ Բայց Աստված Աստծո ծրագիրը գադարյալ է։ Ինչ որ Աստված կծրագրե մեզի, բարի է այդ ծրագրին հետամուտ ըլլանք։ Այդ է կարևորը, Աստված մեր դիմաց բոլոր թուրերը կբանա, բայց կպահանջի, որ մենք երթանք և մտնենք այդ թռնեն։ Այո, ինքը կառաջնորդ է, ինքը բանա, ամեն բան դասավոր է, բայց ամենեն կարևորը մենք պետք է պատրաստակամությունը ունենանք մտնելու այդ թռնեն, որ ճշմարտություն է, արդարություն է և մեզ համար դասավորված է։ Հետևաբար այդ թուրը Քրիստոս է, ինքն է ճշմարտությունը, ինքն է կյանքը, ինքն է Ինքնաբանությունը, արդարությունը, ամեն բան ինքն է։ Իր միջոցով եթե անցնենք, վստահ ըլլանք, որ գործն է, դասավոր է և դեպի լավը առաջնորդ է։ հաշուպ շնորհակալություն այս Շնորհակալություն գեղեցիկ ձեզի։ հարցազրույցին համար, ավելցնելով հայր Սուրբին խոսքին, որպեսի այս բոլորը գարենանք մեր կյանքի ընթացքին իրագործել, մեր նմանին հանդեպ օգտակար լալ, մեր նման օգնել, ողորմած լալ, կտարած լալ, բոսարակյալ գսե այս բոլորին շաղախը սերն է, եթե մենք սեր չունենանք, ոչինչ կարժենք, հետևաբար սիրով լանք մեր նմանին նկատմամբ, որովհետև ինչպես ընդոց քրկի մեջ գրված է, բոլորս էլ ստեղծված ենք Աստուծո պատկերին և նմանության համաձայն, այսինքն ես երբ թիմացինիս տեսնեմ, իր մեջ պիտի տեսնեմ Աստուծո պատկերը, և ոչ թե այլ պատկեր։ Շնորհակալություն այս Սուրբ Դարձյալ, Շնորհակալություն։ սիրելիներ, Շնորհակալություն արդարությին։ խնդրեմ, սիրով, սիրելիներ, եկեք միասին ընթերցենք Սուրբ Գրիգոր Նարեկացի Մատյան Ողբերգության 50-րդ գլուխուն առաջին համարը։ Ինչպես առանց Քրիստոս Աստուծո չգա հոգիներու փրկություն և առանց աչքի դեսության լույսի փերգրանք, Գամ առանց արեկական նշույլներուն արևու քաղցրություն, այնպես էլ առանց քաղնիկներու խոստովանության և անձնաբարսավի չգաքավություն, վազնզի մակրութենեն ինչ օգուտ քեզի,
Yete parisesi het bidi tada bardavis. Gam mehkeres inch vnas gırnan nelinzi yete maksavorin het bidi kovvim. Yev gam hovel markaren ur barsavetsav ir yegeliyutuna yerek ankam gırknat lalun hamar. Gam gırna an mehme tada bardavil tadastani oru peranı araz lalun hamar. Gam inchpes bığza şurtın bidi hamarvi yesayi. Kani vor heru er İsraili dan korzeren. Gam Kristos im mart koren de garutyanas gariknerum masnakselov megavoribes hor agotelun hamar mite betke hansavor janchtsvi yev gam inch k nishanage sa aradze te imastunin sirde suki dan meche isk anmidina urakhutyan dana vasnzi vo ov vor atamis sxalank irantsin chi verakrer u amenun mekhk irene chi amarer inchpes kner takavornerun yerchanigə tavit Իր հայրենում մեղսագից սկալով ինգզինք, ադով իսկ կմեղանչե իբրև մեգը, որ մարդկային պնուտյան աղտագից չի նգադեր ինգզինք, և ինչպես ասված է, իր սիրդը չի գրնար պերգրիլ այն զվարտությամբ, զոր հույսի ավետիսը գուդա թեմքին, եթե առակյալին խրադին համեմատ չգարենա, դրդմիլ ըստ աստուծո, ամեն։ Շնորհակալություն սիրելիներ ձեր ուղղընթրության եւ ակնթրության, թարսյալ ցեզի հետ կլանք հավատ եւ կյանք հայդակերով, բարի գիշեր։